Ողջույն բոլորին, բարի վերադարձ մեր ալիք, վստահ եմ դուք գիտեք, որ դուք հիմա դիտում եք Կենթանի հաղորդումը, ես էլ Անին եմ եւ այսօր մենք պատրաստել ենք ձեզ համար հաղորդում Ամստաֆի մասին, կամ իրական երկար անունը ասեմ, ամերիկյան Ստաֆորդշիրդյան տերիերի մասին։ Դուք գրում եք մեկնաբանությունները, որ հետաքրքրված եք այս ցեղատեսակով, մենք էլ ինչպես եւ խոստացել ենք բազմիցս, վերջապես անում ենք հաղորդում այս ցեղատեսակի մասին։ Մինչև անցնենք բուն թեմային եւ ծանոթանանք մեր գեղեցկուհու հետ այսօրվա հերոսի հետ, առաջարկում եմ, որ դուք հիմա սեղմեք լայքը, բաժանորդագրվեք, միացնեք զանգակը, այսով էր թռնում, ոչինչ էլի Կենթանիա, միացնեք զանգակը, բայց ինչպես եւ ասել եմ նախորդ անգամ, այս անգամ էլ ասեմ, լավ է, որ ոչ թե Facebook-ում նայեք մեր հաղորդումը, այլ Facebook-ից գնանք YouTube-ում նայեք մեր հաղորդումը, որտեղ այդպես դիտումներն են ավելանում, հետեւաբար մեր հաղորդման կյանքն է երկարում։ Այնպես որ եթե այդքանը արեցիք, գնացինք, ես չեմ գժել, շներն անցան, գնացինք ծանոթանալու մեր աղջկա հետ, դուք ծանոթանում եք արդեն։ Ցեղատեսակի նախնիների հայրենիքը միջնադարյան Անգլիան է։ Այնտեղ այն ժամանակ դաժան շնամարտերը բավական ակտիվ էին։ Բուլդոգները եւ մաստիֆներն էին կենտրոնում այս ամենի, թեպետ նրանք ճկուն չէին։ Այդ պատճառով բուլդոգներին ամուսնացնում են տերիերների հետ, որպեսզի ցեղատեսակ ստեղծեն, որը կլինի նաեւ ակտիվ, ճկուն եւ խելացի։ 19-րդ դարում մարդկանց ադեկվատությունն ավելանում է եւ սկսում են զբաղվել ցուցահանդեսներով, այլ ոչ թե շնամարտերով։ Ու ստեղծում են պիտբուլ տերիերի նման շուն, որը ավելի քան համապատասխան է խաղաղ կյանքի համար։ Դա Ստաֆորդշիրդյան տերիերն է, որը գրանցվել է 1936 թվականին ամերիկյան կինոլոգիական ակումբում։ Մարդիկ կիսվեցին երկու բանակի, կեսը նախընտրում էր Պիտերին, մյուս կեսը Ամստաֆին, եւ 1971 թվականի մայիս ամսին FCI-ը վերջապես գրանցեց Ամստաֆի ստանդարտը որպես 286-րդ համար։ Ամստաֆը համարվում է բավական ակտիվ շուն։ Այո, իհարկե ինքը ակտիվ շուն է, բայց ինքը այն ցեղատեսակներին է պատկանում, որը կարող է իրեն լավ զգալ եւ բնակարանում եւ սեփական տանը։ Իրեն որ ասեմ շատ երկար զբոսանք է անհրաժեշտ, սուտ կլինի, կան ցեղատեսակներ, որոնք շատ ավելի երկար են ուզում զբոսնել դրսում։ Ցեղատեսակի առանձնահատկություններից մեկը նա է, որ իրեն հունից հանելը բավական դժվար է։ Այո, թվում է թե ինքը պատրաստ է անverջ խաղալ, թվում է թե ինքը շատ ոգևորված է, բայց ինքը դրան զուգահեռ նաև չափից ավելի հավասարակշռված է միևնույն ժամանակ։ Շատ կարևոր է նաև նշել, որ ինքը իհարկե ինչպես բոլոր երևի թե շները անսահման շատ նվիրվում է իր տիրոջը, շատ սիրում է տիրոջը եւ Տերն իր աշխարհի կենտրոնն է դառնում, բայց մի շատ կարևոր բան էլ կա։ Ինքը կարող է 18-րդ զգայարանով զգալ, որ այս պահին վտանգ է սպառնում եւ շատ արագ փափուկ լկստված խաղացող շնից վերածվում է ամուր, պինդ, մի տեսակ sense պաշտպանի ու պատրաստ է պաշտպանել ձեզ, ձեր երեխային, իր տիրոջը, մինչեւ անգամ իր կյանքի գնով։ Ամստաֆի աչքերը մուգ գույնի են լինում, մորթին բավական խիտ է եւ կոպիտ է ու նաեւ կարճ են մազերը մորթու։ Գույները հիմնականում լինում են կաթնագույնից մինչեւ սև, լինում են միատոն, երբեմն հնարավոր է հանդիպել երկու գույնով, օրինակ ինչպես մեր ակայինը, բայց այս դեպքում հարկ է նշել, որ ինքը սև շուն է եւ իր սպիտակ հատվածները մարմնի ընդամենը 20% են կազմում, դրանից ավել պիտի չլինի, այսինքն երկու գույնը ընդունելի է միայն այն դեպքում, եթե գույներից մեկը 20%-ից ավել չի։ Իրենք համարվում են շատ լավ պահակներ եւ խոսքը այս դեպքում չի վերաբերվում միայն իր տիրոջը պաշտպանելուն, նաեւ տարածքի հրաշալի պահակներ են այս ցեղատեսակները, ինչպես եւ պիտերը։ Այս հարցում իրենք բավական նման են իրար։ Տիկին Մարինա, բարև ձեզ, շնորհակալություն մեզ համար միշտ ժամանակ գտնելու համար, մենք կինոդրոմում ենք եւ խոսում ենք հիմա Ամստաֆի մասին, ուզում ենք հասկանալ նրբությունները, ինչու է այդպես, որ իրենց համարում են ագրեսիվ շներ, իրենցից մարդիկ վախենում են, այնպես ինչպես որ նաեւ պիտբուլներից, որտեղից է եկել այս միֆը, գուցե միֆ չէ եւ ես եմ սխալ։ Դա միֆեր են, ուտում է սրան, նրան, ասենք, բայց ինքը ընդամենը որսորդ է ու իր աշխատանքներ անում։ Սրան նրանի մեջ որևէ կերպ մարդը տեղ չունի, չէ, որտեղ ամեն դեպքում եթե ինքը որսորդ է, բնական է, որ պիտի որսորդի հակումներ ունենա եւ որսորդության մասին լինի, բայց միևնույն է ինքը մարդկանց հանդեպ ագրեսիա բացարձակ չունի։ Գուցե փոքրիկ կենթայիների եւ այլնի հանդեպ ունի, բայց մարդուն ինքը մեկ էս պիտի սիրի ու հավատարիմ լինի։ Սա էլ է իմ կարծիքը, օրինակ, ասենք, տերիերները մի քիչ անջատվելու հատկություն ունեն, այսինքն տարվում են ինչ-որ բանով, մեր խոսքերը մի քիչ ուշ են տեղ հասնում։ Լուբոյ, ասենք, լինի դա Յորքշիրский տերիեր, լինի դա, ասենք, Ստաֆորդշիրդский տերիեր այս դեպքում։ Էրդել տերիերը, ասենք, ամենախոշոր տերիերն է, եւ չորնի տերիերը իհարկե։ Այ իրա շեղվել, տարվելը մի քիչ ավելի վտանգավոր է, քան Յորքին։ Ասենք, կարող է մենք ասենք կոնտրոլի տակից այս կենտրոնում բաց թողնենք, հա, ու ինքը մոռանա, որ դեմը մարդ է։
Ինչ են ասում, օրինակ տերիերների հետ երեխեք խաղալուց բոլոր տերիերների հետ պետք է մենք ասենք ամեն դեպքում շատ զգուշ լինենք։ Տարածքում լինենք, հա, հա, ինքը կարող է որսի տեղ դնի, սկսի խաղալ, ասենք որպես որսի օբյեկտ։ Ստաֆարշերսկի տերիերը երևում է ատլետիկ շուն է ինքը։ Իր մկանները տեղն են, ոտերը այդքան բոյով չեն կարճ են, բայց ասենք իրանք ատլետներ են։ Իսկ ատլետը նշանակում է, որ ինքը շատ ուժեղ, շարժունակ, արագաշարժ, ճկուն այն, այո։ Իրենց եւ պիտերի տարբերությունը ո՞րն է։ Արտաքինոլով է շատ նման եւ չիմացողը հաստատ, այսինքն չիմացողը ո՞րն է, անընդհատ չշփվողը այս թերատեսակների հետ ասած կարող է շփվել։ Եթե գիտեք, Ամերիկայից է գնացել այդ դասումը շներին։ Ահա։ Ամերիկանսկի ստաֆարշեր տերիեր եւ ասենք պիտբուլ տերիեր։ Ինձ թվում է, որ սորդական հատկանիշները խորացրել են միջվիդովի ագրեսիան։ Ահա։ Առաջացել է պիտ նշանակում է ямի դրացը, ямն է սաբակը։ Որոնց գիտենք, որ իրենց օգտագործում էին շնամարտերի համար։ Շնամարտերի համար։ Իսկ ամստաֆը 30-ական թվականներին ինքը ընդունվել է որպես ծառայողական տեսակ։ Օրինակ, ասենք, այս վերջերս շատ հետաքրքիր հոդված կարդացի, էլի կախված պիտբուլների հետ։ Հիմա ոչ բոլոր պիտբուլները այդ հատկությունը մինչև օրս պահպանում են։ Մեկ էլ ձագերի մեջից ծնվում են շատ բարի շներ, որը որ չի կռվում ու վերջ։ Ըստ Հայաստանում շատ եմ լսել գեյմնիստ չունի։ Հիմա նույն Ամերիկայում մի տիկին զբաղվում է իրանց առանձնացնելով։ Եվ անունը այս գծի դրել է պրայտեր, պիտբուլների պրայտերն է, այսինքն ինքը չունի ոչ մի ասենք զլոբա, ագրեսիա եւ այլն, ոչ էլ ծառայողական է, ոչ էլ բան, պրայտեր։ Ու որ խոսում ենք, որ ջղայնություն եւ ագրեսիա չունի, եւս մեկ անգամ ասեմ, ոչ թե մարդու հանդեպ իսպառ չունի, այլ իր տեսակի, հա, ուրիշ շների աղջիկ տղա, ուրիշ շան հանդեպ չունի։ Այդ մասին է խոսքը, մարդու հանդեպ իսպառ չունի, իրենք սիրում են մարդկանց։ Եվ անգամ եթե չեմ սխալվում, այն ժամանակ, երբ որ իրենք դեռ կռվածնելու, չնայած հիմա էլ կա, բայց այդ մասին առանձին հաղորդում ունենք, եթե ուզում եք կարող եք նայել, կռվածնում էին դեռ, երբ որ մարդը մոտենում էր, որ իրարից բաժանի, եթե հանկարծ կենթանուն մարդուն կծեց, իրեն էլ չէին ամուսնացնում, որ սերունդը չշարունակվի, այսինքն կենթանու այդ խաղաղ adekvat վերաբերմունքը մարդու հանդեպ խիստ կարևոր էր, անգամ այն կենթանու, որը պետք է ագրեսիվ լինի իր եղբայրների հանդեպ։ Եվ էլի համացանցում գտա ինֆորմացիա, որ տևական ժամանակ է իրենց արդեն թերապևտիկ շուն են որպես սկսել օգտագործել, հա, ամստաֆերին երեխաների հետ աշխատանքի համար։ Սա այդպես է արդյոք դուք հանդիպել եք արդյոք նման մասնագիտության շներ ամստաֆի մասին է կոնկրետ խոսքը եւ ինչքանով է հենց այս ցեղատեսակը դրան հարմար։ Հարմարը, ասենք, բոլոր այն ցեղատեսակները, ովքեր որ ասենք վտանգ չեն պատճառում մարդուն, դա խոսում է այս մեր թեմային վերադառնանք, որ ինքը չունի ագրեսիա, ինքը կամպանիոն է։ Ես շատ մարդկանց ընտանիքներ գիտեմ, որտեղ շունը ապրում է երեխեքի հետ։ Եվ թիկնապահություն է անում։ Իրենց վարժեցնելը հեշտ է թե դժվար, իրենք խելացի են արդյոք, այնքան որ շատ խելացի են, ասենք, չեն հոգնում, միշտ պատրաստ են, ասենք, նոր բան սովորել, իրանց օգտագործում են որպես փրկարար, չեն հոգնում, ասենք, չեն զգում հոգնածություն։ Եվ բնականաբար տերիերը հրաշալի քիթ ունեն։ Այո, քիթ, հոտառություն։ Շնորհակալություն, անչափ շնորհակալ եմ ես, շնորհակալ եմ մեր լսարանը, որ դուք ձեր գիտելիքներով կիսվում եք մեզ հետ։ Ես վստահ եմ, որ մենք օգնում ենք ձեզ այս շատ կարևոր գիտելիքներով, որպեսզի դուք հասկանաք ընտրել այս կամ այն ցեղատեսակին, ինչպես ընտրել։ Ես հիշում եմ, որ երբ որ որոշում եք ընտրել որևէ ցեղատեսակ, որևէ կենդանի, պիտի գնական պայման կինոլոգի հետ նախ զրուցեք, հետո միասին գնաք կենդանու վերցնեք, որպեսզի լինի համապատասխան ձեր բոլոր սպասումներին այս կենդանին ու կապ չունի այստեղ ցեղատեսակը բացարձակ որևէ մեկը կամ լավը կամ վատը չէ ուղղակի համապատասխան է ձեր կյանքի կենսակերպին կամ համապատասխան չէ շնորհակալություն տիկին Մարինա Ամստաֆեն ցեղատեսակն է, որի դաստիարակությանը մատերի արանքով վերաբերվելը բացարձակ ընդունելի չէ։ Եթե դուք փորձառու տես չեք, հա, շներ պահել, ամենատարբեր ցեղատեսակներ պահելու փորձ չունեք, ապա մասնագետին դիմելը ուղղակի անհրաժեշտություն է։ Եթե փորձառու տեր եք, գուցե 1-2 խորհրդով մասնագետի կկարողանաք ինքնուրույն նրան դաստիարակել։
Ամեն դեպքում նշենք, որ այն պահից սկսած, որ շունը գալիս է ձեր տուն, լավ է միանգամից ստեղծել կապը այս ցեղատեսակի եւ ձեր միջև, հա, ձեր շան եւ ձեր միջև, որ ինքը հասկանա, որ դուք ամենակարևորն եք։ Երբ ամստաֆը հայտնվում է ձեր տանը, բնական է, որ սոցիալականացնելը խիստ կարևոր է, ու խոսքը այստեղ չի գնում միայն մարդկանց հետ շփում հաստատելուն։ Կարևոր է, որ կենդանին սովորի ուրիշ շների, ուրիշ կենդանիների հետ շփվելուն։ Այստեղ շատ կարևոր հուշում կա, որ մասնագետներն են անում։ Ընտրեք այն շանը ձեր բակի կամ այն այգու, որտեղ գնալու եք կենդանուն հետո ման տալու, կարանտինը երբ որ անցնում է, ընտրեք այն տեսակ շանը, որը շատ խաղաղ ու հանգիստ է, որովհետև եթե հանկարծ ձեր շունը, ձեր զաքուկը գնաց շփվելու ինչ-որ մի շան հետ, որը մի քիչ ագրեսիա ցույց տվեց, ձեր շունը վախենալու է, ինքը շատ լավ հիշողություն ունի եւ հետո տարիներ հետո գուցե ինքը կոնկրետ հենց այդ ցեղատեսակի հանդեպ ագրեսիա ունենա։ Սա շատ կարևոր է փոքրիկ ժամանակ գտեք այն փափուկ հանգիստ բնավորությամբ շունիկի եւ թույլ տվեք, որ իրանք իրար հետ խաղան, ինքը կամաց-կամաց սովորի, որ շները ընկերներ են։ Ամստաֆը համարվում է բավական խելացի շուն, հետաքրքիր է այն, որ ինքը սիրում է մարդկանց, սիրում է նաև երեխաներին, սա շատ լավ է, բայց հետաքրքիր է, որ ինքը երբ որ խաղում է մարդու հետ, ինքը հստակ հասկանում է, թե ինչ չափի եւ ուժի մարդ է իր առջև։ Այսինքն մեծի հետ երբ որ ինքը խաղում է մի քիչ ավելի ակտիվ եւ ավելի շատ ուժ ներդնելով է խաղում, երբ որ փոքրիկների հետ է խաղում, մի տեսակ ոնց որ ինքը իրեն զսպելով խաղա։ Հետաքրքիր է, որպեսզի փոքրիկին չվնասի, հա, երեխային։ Հետաքրքիր է, որ տարբերությունը փաստորեն նկատում է։ Առհասարակ որևէ ցեղատեսակի դաստիարակության ժամանակ ծայրահեղությունների գիրկը ընկնել չի կարելի։ Այն ինչ կարելի է, պիտի կարելի լինի ամբողջ կյանքի համար։ Այն ինչ չի կարելի, էլի պիտի չի կարելի լինի ամբողջ կյանքի համար, որ կենդանին հստակ իր վարքը հասկանա, այնպես չի որ այսօր լավ էր, վաղը վատ է։ Միշտ կամ կարելի է, այն մյուս բանել միշտ չի կարելի, սա կարևոր է։ Նաև հատկանշական է, որ բոլոր մասնագետները նշում են, որ հատկապես այս ցեղատեսակին, թեպետ եւ երևի դա բոլոր ցեղատեսակներին է վերաբերում, դաստիարակելու ժամանակ զերո կաթիլ դաժանություն պիտի լինի։ Պատժել կենդանուն, դաժան լինել, բացարձակ արգելվում է։ Մի մոռացեք, որ ինքը ունի զգացողություններ, զգացմունքներ, ցանկություններ։ Եթե դուք դաժան եք այսօր ձեր կենդանու հանդեպ, ինչի եք մտածում, որ ինքը վաղը ձեր հանդեպ դաժան չի լինելու։ Ամստաֆի առողջությունը համարվում է բավական լավը։ Ցեղատեսակի շրջանում հանդիպում է կոնքազրային դիսպլազիա, ստամոքսի աշխատանքի բարդություններ, նյութափոխանակության խնդիրներ կարող են լինել, այդ դեպքում հարկավոր է կրճատել որևէ սնունդ կամ հակառակը ավելացնել որևէ մեկը։ Այս հարցում ձեզ մասնագետը շատ լավ կկարողանա օգնել։ Ալերգիաներ կան եւս այս ցեղատեսակի շրջանում, հնարավոր է նաեւ հանդիպեն աչքի խնդիրներ, օրինակ կատարակտ, եւ ոչ միայն։ Ցանկացած փոփոխություն, եթե նկատում եք ձեր կենդանու վարքում, օրինակ, սկսել է ավելի ախորժակող ուտել կամ հակառակը ախորժակ բացարձակ չունի, անպայման անհրաժեշտ է բավական արագ դիմել բժշկին, որպեսզի հասկանաք, թե ինչ խնդիր կա։ Ամստաֆի խնամքը էականորեն չի տարբերվում մյուս ցեղատեսակների խնամքից։ Հա, պիտի սանրել ամեն օր կամ գոնե թե օրը երկու օրը մի անգամ, բնականաբար մարզադահության ժամանակ մի քիչ ավելի ակտիվ սանրել, լողացնել ամիսը մեկ անգամ ոչ ավելի հաճախ, որպեսզի կենդանու մազերը եւ մաշկը չվնասենք, հա, յուղային շերտը չմաքրենք իսպար, եղունգներին հետևել աչքերին, երբ որ գնում է եւ ականջներին, երբ որ գնում է զբոսանքի ու վերադառնում է, եւ բնական է ուզում անպայման նշել, որ այն չնայած շատ եմ ասել, բայց հիմա էլ ասեմ, այն բոլոր նյութերը, որոնք մենք օգտագործում ենք մեր կենդանու համար, շամպուն, սանր եւ այլն, պիտի գնենք անպայման կենդանու համար նախատեսված խանութներից, հա, կենդանու ապրանքների համար նախատեսված խանութներից, զոոխանութներից, դեղատներից։ Այս դեպքում Maltese-ի մասին եմ ուզում ասել, որտեղ Maltese-ի անասնաբուժական կլինիկայում գործում է նաև խանութ, այնտեղ կարող եք դուք ձեռք բերել աքսեսուարներ, սնունդ ձեր կենդանու համար, նաև հիգիենայի ամենատարբեր պարագաներ, բնականաբար այնտեղ նաև գործում է գրումինգ ծառայություն, որ ձեր կենդանիներին միշտ դարձնեն փուփուշ սիրուն եւ խնամված, եւ իհարկե այնտեղ գործում է հրաշալի կենդանաբուժական ծառայություն, որտեղ վստահաբար եմ սա ասում, որտեղ իմ բժիշկն է այնտեղ գործում, իմ բժիշկը, իմ կենդանու բժիշկն է այնտեղ աշխատում, Հայկը, եւ արդեն 11 տարի նա մեր կողքին է։ Հեռախոսահամարները դուք տեսնում եք ձեր էկրաններին, կարող եք զանգահարել, հերթագրվել եւ վստահ լինել, որ ձեր կենդանին առողջ է։ Մեկ էլ էլի կարևոր բան, որ մոռացա ասեմ, եթե դուք որոշել եք ամստավ պահել եւ կամ էլ պիտ պահել, շատ կարևոր է որ հասկանաք, որ մարդկանց մեջ կա տարածված կարծիք, միֆ, կարծրատիպ, ոնց ուզում եք անունը դրեք, որ իբրև թե այս ցեղատեսակի շները բացարձակ խաղաղ չեն, վտանգավոր են, ագրեսիվ են, եւ դուք պիտի պատրաստ լինեք, ինչի եմ սա ասում, որ ամեն անգամ երբ դուք զբոսնում եք, տենց ինչ որ աղաղակներ եք լսելու, վայ այն կողմով գնացեք, վայ չգիտեմ ինչ, սրանից պիտի կարևոր բան կա,
դուք չվախենաք եւ ոչ մի դեպքում կոնֆլիկտի չբռնվեք այս մարդու հետ, որովհետեւ եթե կենթանի զգաց, որ դուք նյարդայնացել եք եւ կոնֆլիկտի մեջ եք ինչ որ մեկի հանդեպ, ինքը մտածելու է թե ձեզ պետք է պաշտպանել եւ այդ միֆերը շարունակվելու են, այսինքն այդ ով որ ի սկզբանե վախենում էր, կտեսնի որ ձեր կենթանին ձեզ պաշտպանում է, նշանակում է որ ագրեսիվ է, նշանակում է որ ինքը կասի, բա որ ասում էի, պատրիոտիկ չէ, ինչի մասին է խոսքը, սա շատ կարեւոր է։ Մեր գործընկեր Bugsfood-ը սիրով միշտ հյուրասիրում է մեր բոլոր հյուրերին եւ հիմա էլ ուզում եմ ես քեզ հյուրասիրել, ակա եթե դեմ չես, մենք ուզում ենք քեզ պատմել եւ բոլոր տերերին պատմել ու բոլոր շունիկներին պատմել, որ Bugsfood-ը հայկական արտադրանք է, այստեղ է արտադրվում եւ ինքը համով շատ համովքեր է ինչպես նկատում ենք 10-20-30% մսային արկայություն կա այստեղ, օհո մի անգամից կերավ չհասցրեցի պատմեմ։ Եվ ինչը նշանակում է, որ բացարձակ քիմիական հավելում չկա, անգամ այն կենթանին, որը երբեք այս կերը չի կերել եւ սովոր է իր հիմնական կերին, միևնույն է սիրով, ինչպես տեսնում ենք, բավական արագ ուտում է։ Bugsfood-ի հեռախոսահամարը առաքման եւ նաեւ Facebook-յան եւ Instagram-յան ինչ մի անգամից վերցնում է ինֆորմացիան ամբողջ դուք կտեսնեք այստեղ, ձեզ մոտ էկրաններին կարող եք զանգահարել եւ պատվիրել ձեր համովիկը, ձեր համով կենթանու համար, դե իսկ մեզ մնում է միայն ուրախ լինել, որ մեր գործընկերները իսկապես մարդիկ են, որոնք աշխատում են կենթանիների առողջության, բարօրության եւ տերերի ժպիտների համար։ Չէ, քաղցրես, համովա, համովիկա։ Այս ցեղատեսակը կալցիումով հարուստ սննդի կարիք ունի։ Ասում են, որ այս ցեղատեսակին միայն 4 կեր տալը սխալ է, պետք է տալ նաեւ միս, խաշած եւ հում վիճակում, կատնաշոր, կաթ, խաշած ձու, կարելի է պատրաստել նաեւ շիլաներ, ավելացնելով բանջարեղեն եւ ոսկորներ։ Ես ուղղական շարունակում ենք մեր ընթրիքը միասին, դե ինչ սիրելի ընկերներ, ձեզ էլ մնում է միայն բաժանորդագրվել մեր ալիքին, սեղմել լայքերը, միացնել զանգակը, որ հաղորդում բաց չթողնեք եւ իհարկե ակտիվ եղեք մեկնաբանություններում, ինչպես տեսնում եք, մենք խոստանում ենք, որ կնկարենք հաղորդում ձեր ուզած թեմաներով եւ նկարում ենք հաղորդում ձեր ուզած թեմաներով։ Սիրում ենք ձեզ, առայժմ